Инстаграм ставлю за, обращайтесь, подписчики, они ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Здоровье, личные отношения, финансы, наличие негатива. Мои прямые эфиры, они уникальные, и я на такие вопросы тоже отвечаю. Если я увижу, что причина вашего несчастья, не наличие негатива, я это тоже буду вам говорить. Սիրելիներս, ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ երկուժամյա ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը՝ անձնական, գործնական, ֆինանսական, առողջական, կարող եք նաև տալ նման հարցեր, ձեր վրա որևէ տեսակի նեգատիվ էներգիա կա, թե ոչ, իմ ուղիղ եթերները իրենք առանձնահատուկ ուղիղ եթերներ են, յուրահատուկ ուղիղ եթերներ են, որտեղ որ ես նման հարցերին նույնպես պատասխանում եմ։ Եթե ես տեսնեմ, որ ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը դա որևէ տեսակի նեգատիվի արդյունքն է, ես դա նույնպես բարձրաձայնելու եմ։ Սիրելիներս, իմ ուղիղ եթերները պահպանվում են իմ բոլոր ալիքներում։ Տալիս եք այնպիսի հարցեր, որոնք բարձրաձայնելու համար կորեկտ են։ Իսկ եթե դուք այնպիսի հարցեր եք տալիս, որ կորեկտ չեն, դուք կարող եք նման հարցերը անհատական ինձ գրել, որովհետև ես զգուշացնում եմ, որ իմ ուղիղ եթերները բոլոր իմ ալիքներում պաշտպանվում են։ Սկսենք, սիրելիներս, դուք էլ ակտիվ եղեք, ձեր լայքերով, ձեր սրտիկներով, ձեր նվերներով։ Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելիներս։ Գրում եք ձեր հարցերը, գրում եք ձեր խնդիրները, ակտիվ եղեք ձեր լայքերով, ձեր սրտիկներով, ձեր նվերներով, ձեր մեկնաբանություններով։ Գոհար, 41 տարեկան, տուն կառնեք, թե ոչ։ Գոհար, 41 տարեկան, տուն կառնեք, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Գոհար, ձեր վրա կա նեգատիվ, որը չի թողնում, որ դուք ձեր երազանքը կատարեք, որպեսզի դուք կարողանաք ձեր սեփական տունը ունենաք, հնարավորությունը ավելի հեշտ լինի, ավելի ձեզ բարենպաստ լինի, սիրելի Գոհար։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, նաև պաշտպանություն դրեք, որովհետև ձեր վրա մեծ նեգատիվ կա, որ չի թողնում, որ ձեր տան գործարքը կատարվի։ Այս նեգատիվից մաքրվեք, դուք հնարավորություն կունենաք լավ պայմաններով էլ ձեզ հարմար տուն ունենալ։ Սիրելի, քո հարցեր վրա այնպիսի նեգատիվ կա, որ չի թողնում, որ ձեր տուն առնելու գործողությունը կատարվի։ Լինում է, լինում, մեկ էլ տեսնում ես, որ չստացվեց։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գրում եք անունը, գրում եք տարիքը։ Լաուրա, 26 տարեկան, ապագա ու անձնական։ Լաուրա, 26 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Լաուրա, կա խնդիրներ, սիրելի Լաուրա, ձեր վրա կա տոհմական անեծք։ Եւ մայրական ազգն է փակված, եւ հայրական ազգն է փակված։ Այստեղ ցույց է տալիս, որ դուք ձեր սեփական էներգիան օգտագործում եք, դրա դիմաց ոչ մի փոխհատուցում չեք ստանում։ Փոխհատուցում անձնական հաջողության տեսքով, ֆինանսական հաջողության տեսքով, անընդհատ, սիրելի Լաուրա, ոնց որ դուք ոչ թե մի տեղում դոփում եք, այլ հետընթաց է։ Սիրելի Լաուրա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, որովհետև այս մագիան, այս կախարդանքը փակում է ձեր երջանկության, ձեր հաջողության ճանապարհը։ Դուք դեռ երիտասարդ եք, մաքրվեք, ամեն ինչ կկարգավորվի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գոհար, 19 տարեկան, անձնական։ Գոհար, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Սիրելի Գոհար, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանք նպատակները կատարվելու է, երջանկություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Գոհար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աշոտ, 31 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Աշոտ, 31 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Աշոտ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք Աստծու կամքով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հնարավորություն եք ունենալու հաղթանակով դուրս գալ, ձեր դեմ ճանապարհներ է բացվելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նաիրա, 54 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Նաիրա, 54 տարեկան, առողջական։ Սիրելի Նաիրա, ձեր վրա կա առողջական խնդիրներ, դա սովորական առողջական խնդիր չէ։ Եթե դուք ուշադրություն դարձրած լինեք, շատ դեպքերում դիագնոստիկան, ախտորոշումը չի ստացվում, մեկ մի բան են ասում, մեկ այլ ուրիշ բան։ Սիրելի Նաիրա, ձեր առողջական խնդիրը դա թուղթուգրի եւ անեծքի պատճառով է։ Այս թուղթուգիրը, անեծքը փակել է ձեր կենսական էներգիան, որի պատճառով ձեր ֆիզիոլոգիական մարմնի վրա տեղի է ունենում խնդիրներ եւ պրոբլեմներ։ Սիրելիս, որպեսզի լինի ապաքինում, որպեսզի լինի լավացում, ոչ միայն պետք է կատարեք բժիշկների ցուցումը, նաեւ դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, բուժման պրոցեդուրաների հետ, բժիշկների ցուցումների կատարելու հետ միասին մաքրեք, լավացրեք, առողջացրեք ձեր բիոէներգետիկ դաշտը, նոր կլինի ապաքինում, նոր կլինի առողջացում։ Եթե, սիրելի Նաիրա, այս նեգատիվը ձեր վրայից չմաքրվի, չեմ տեսնում, որ բուժ օգնությունը կլինի բարեհաջող, կլինի արդյունավետ։ Ձեր հիմնական առողջական խնդիրը ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա նեգատիվ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լայքերի, սրտիկների համար շատ-շատ շնորհակալ եմ։ Գագիկ, 19 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գագիկի համար։ Գագիկ։ Կա Կա խնդիրներ, կա բարդություններ, սիրելի Գագիկ, բայց այդ խնդիրները, այդ բարդությունները ժամանակավոր են։ Ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն եւ երջանկություն եւ ֆինանսական հաջողություններ։ Ճիշտ է, կան խնդիրներ, սիրելի Գագիկ, բայց նաեւ կա ելք, կա հնարավորություն։ Մի վախեցեք, առաջ գնացեք, դռներ դոպեք եւ անձնական ոլորտում կլինի հաջողություն եւ գործնական ոլորտում։ Անչափահասներին չեմ նայում, սիրելիներս։ Գոհար, 41 տարեկան, ֆինանսական։ Գոհար, 41 տարեկան, ֆինանսական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Սիրելի Գոհար, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն եւ շատ մեծ հաջողություն է լինելու։ Հնարավոր է խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Գոհար, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվելու եք, հաջողություն է լինելու։ Խնդիրներ, աշխատանք չկա, աշխատանք է լինելու, ֆինանսական պրոբլեմներ կա, դուք կարողանալու եք այդ ֆինանսական պրոբլեմներից դուրս գալ։ Սիրելի Գոհար, ուշադրություն դարձրեք նաև ձեր ընտանիքի մեջ, ձեր հարազատների մոտ, նաև քու մոտ ցույց է տալիս, որ անձնական ոլորտում նույնպես լինելու է հաջողություններ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տիգրան, 21 տարեկան, աշխատանք։ Տիգրան, 21 տարեկան, աշխատանք։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան։ Փակված լինի ձեր հաջողության ճանապարհը, սիրելի Տիգրան, մի վախեցեք, մի հիասթափվեք, այդ խնդիրները, այդ պրոբլեմները ժամանակավոր են, մի կանգնեք, մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք, ձեր դեմ բացվի հնարավորություններ, դուք եւ աշխատանքային ոլորտում կունենաք հաջողություն, մասնագիտական ոլորտում, նաեւ դրանից հետո էլ հաջողություն կլինի ձեր անձնական ոլորտում։ Ինչ որ հնարավոր է երկրից դուրս գալու հնարավորություններ լինի, հնարավոր է ձեր աշխատանքը կապված լինի ուրիշ երկրների կազմակերպությունների հետ, սիրելի Տիգրան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարեկ, 22 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Նարեկ, 22 տարեկան։ Սիրելի Նարեկ, ձեր ազգի վրա կա նեգատիվ, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Ձեր տան մեջ կան մարդիկ, ովքեր որ առողջական խնդիրներ ունեն։ Այս նեգատիվը գալիս է, սիրելի Նարեկ, ձեր մայրական ազգի հետ կապված։ Ձեր մայրական ազգը ամբողջովին նեգատիվի տակ է։ Ուշադրություն դարձրեք, այս նեգատիվը ամեն ինչ փակում է, երիտասարդ եք, մի անտեղի ժամանակ կորցրեք, սիրելի Նարեկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն եւ կլինի երջանկություն։ Ձեր տան մեջ, ձեր ազգի մեջ կին արմատ կա, որը առողջական ուժեղ խնդիրներ ունի եւ այդ առողջական խնդիրը կապված է նույնպես այս նեգատիվի հետ, սիրելի Նարեկ։ Նարինե, 70 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեին։ Նարինե, 30 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Նարինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաջողություն եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում։ Եթե նույնիսկ խնդիր եք, սիրելի Նարինե, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, հաղթանակով դուրս եք գալիս։ Հասմիկ, 30 տարեկան, անձնական։ Հասմիկ, 30 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Սիրելի Հասմիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, հատուկ կա գործողություն, ձեր անձնականը փակված է։ Փակված է, ձեր վրա այնպիսի մագիա է արած, որ ձեր անձնականը չլինի, ինչի վրա հիմնվում ես անձնական ոլորտում քանդվում է։ Սիրելի Հասմիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և նոր կհասկանաք, թե ինչ է անձնական երջանկությունը։ Ձեր վրա այնպիսի գործողություն է կատարված, որ ձեր անձնականը անընդհատ քանդվում է և շատ ցավոտ ձևով։ Դիանա, 24 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դիանայի համար։ Դիանա, 24 տարեկան անձնական։ Սիրելի Դիանա, ձեր վրա, հնարավոր է նաև ձեր տան վրա կա նեգատիվ, դուք էլ եք զգում, որ կա նեգատիվ, որը փակում է ձեր անձնականը։ Ոչ միայն ձեր անձնականն է փակվում, նաև ձեր գործնականը, ձեր ֆինանսականը։ Սիրելի Դիանա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվից մաքրվեք, որպեսզի լինի անձնական։ Այս նեգատիվը ոչ միայն անձնական խնդիրներ է բերում, ֆինանսական խնդիրներ է բերում, բերելու է նաև ֆիզիոլոգիական, առողջական, հոգեբանական խնդիրներ, սիրելի Դիանա։ Մաքրվեք և կտեսնեք ինչ է երջանկությունը, ինչ է հաջողությունը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արմինե, 45 տարեկան անձնական։ Արմինե, 45 տարեկան անձնական։ Սիրելի Արմինե, ձեր անձնականը փակված է։ Ձեր վրա այնպիսի նեգատիվ կա կատարված, որ ձեր չորս կողմը ընդհանրապես հակառակ սեռի ներկայացուցիչներ չեն լինում, եթե լինում են, ուրեմն այնպիսի որակական հատկություններով, որոնք որ ձեզի ոչ թե երջանկություն են բերում, այլ ընդհակառակը խնդիրներ և պրոբլեմներ։ Սիրելի Արմինե, սա նաև հնարավոր է հայրական ազգի հետ կապված անեծքի գործողություն է, հայրական ազգդ անեծքի տակ է, որը փակում է քու հակառակ սեռի հետ կապված հաջողությունն ու երջանկությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների համար։ Կարինե, 41 տարեկան անձնական։ Կարինե, 41 տարեկան անձնական։ Կա դժվարություններ, սիրելի Կարինե, սիրելի Կարինե, ձեր վրա կա շատ մեծ կախարդանք, ձեր վրա կա շատ մեծ մագիա, որը փակում է ձեր անձնականը։ Ձեր անձնականը գալիս, գալիս է ու տեղ չի հասնում։ Անընդհատ թերի կիսատ իրավիճակներ է։ Սիրելի Կարինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որովհետև ցույց է տալիս, որ դուք անձնական ոլորտում ոչ մի գործնական քայլ չեք անում, ընդհակառակը հետ, հետ, հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Նաիրա, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Նաիրա, 37 տարեկան։ Սիրելի Նաիրա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինելու է հաջողություն, հատկապես ձեր անձնական ոլորտում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Նաիրա, ձեր երազանքը, նպատակը կատարվելու է։ Լավ լուր եք իմանալու, ուրախ լուր եք իմանալու, ուրախանալու եք։ Եթե խնդիր էլ կա, պրոբլեմ կա, սիրելի Նաիրա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի կամո 67 տարեկան առողջական, կամո 67 տարեկան առողջական։ Սիրելի կամո, կատարեք անպայման բժիշկների ցուցումը, կատարեք անպայման բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի առողջացում, դուք կապաքինվեք, սիրելի կամո։ Ապաքինում եմ տեսնում, առողջացում եմ տեսնում։ Ռուզաննա, 60 տարեկան, անձնական։ Ռուզաննա, 60 տարեկան, անձնական։ Սիրելի Ռուզաննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված, կա նաև առողջական խնդիրներ ձեր հորմոնալ ֆոնի հետ կապված, գեղձերի հետ կապված։ Սիրելիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որովհետև ցույց է տալիս, որ սա միայն ոչ թե ձեր վրա է ազդում, այլ ձեր սերունդի և ձեր տան վրա է ազդում։ Մաքրվեք, որպեսզի լինի հաջողություն, լինի երջանկություն։ Աննա, 35 տարեկան, անձնական։ Աննա, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, և ֆինանսական, և անձնական ոլորտում։ Սիրելի Աննա, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Ձեր ինչին ձեռ եք տալիս, քանդվում է, խնդիրներ, պրոբլեմներ։ Դուք չեք կարողանում այդ խնդիրներից, պրոբլեմներից գլուխ բարձրացնել։ Գիտեք ինչ, ձեր կյանքի մեջ երջանկություն հասկացողությունը չկա։ Սիրելի Աննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Եվ անձնական խնդիրներ է ցույց տալիս, մեծ ֆինանսական կորուստներ էլ է ցույց տալիս։ Սիրելի Աննա, ձեր մեկը երկուս չի դառնում։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ։ Նարեկ, 25 տարեկան, գործնական։ Նարեկ, 25 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Կա դժվարություններ, սիրելի Նարեկ։ Սիրելի Նարեկ, ձեր վրա կա տոհմական անեծք, հատկապես փակված է ձեր մայրական ազգը, ձեր մոր մոտ կա առողջական խնդիրներ, դա նույնպես այդ նեգատիվի արդյունքն է։ Սիրելի Նարեկ, այս նեգատիվը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Ինչին ձեռ եք տալիս, քանդվում է։ Եթե դուք ուշադրություն դարձրեք, նույնիսկ դպրոցական հասակում, սիրելի Նարեկ, դու լավ ես սովորել, քեզի բարձր գնահատական ձեր համակուրսեցին կամ համադասարանցին է ստացել։ Դուք ամեն ինչին հասնում եք շատ մեծ դժվարությամբ, նույնիսկ ամեն ինչին չեք էլ գնում մինչև վերջ, որովհետև այնքան դժվար է, այնքան պրոբլեմատիկ է, որ հիասթափվում, ամեն ինչ թողնում եք կիսատ։ Սիրելի Նարեկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս անեծքի տակից և դուք կլինեք երջանիկ և դուք կլինեք հաջողակ, սիրելի Նարեկ։ Արթուր, 48 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 48 տարեկան անձնական, Արթուր, 48 տարեկան անձնական։ Սիրելի Արթուր, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, սիրելի Արթուր։ Մարինե, 36 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե, 36 տարեկան։ Սիրելի Մարինե, ձեր վրա, ձեր ընտանիքի վրա կա, ձեր տան վրա կա թուղթուգիր, կա կախարդանք, կա մագիա, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Դուք խավարի մեջ եք, դուք խնդիրների, պրոբլեմների մեջ եք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, որովհետև քանի գնա, ավելի այս պրոբլեմներն ու խնդիրները կշատանան, ավելի կշատանան։ Լյովա, 32 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լյովայի համար։ Լյովա, 32 տարեկան անձնական։ Սիրելի Լյովա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Լյովա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Լյովա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք որ ունեք, դրանք կատարվելու են, սիրելի Լյովա։ Նարեկ, 18 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Նարեկ, 18 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նարեկ։ Գիտեք ինչ, սիրելի Նարեկ, ձեր գործնական ոլորտում ամեն ինչ որպեսզի լավ լինի, առաջ գնացեք, աշխատեք, գործնական ֆինանսական ոլորտում սկզբնական շրջանում կլինի հաջողություն, հետագայում նաև ձեր անձնական ոլորտում։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ուղղակի ժամանակ է ցույց տալիս, սկզբից կլինի հաջողություն ձեր մասնագիտական գործնական ոլորտում, հետագայում նաև դուք ձեր կյանքի մեջ կունենաք այնպիսի անձնավորություն, ում հետ կլինեք երջանիկ, սիրելի Նարեկ։ Շահեն, 38 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Շահենի համար։ Շահեն, 38 տարեկան։ Սիրելի Շահեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն և անձնական, և գործնական ոլորտում։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Շահեն, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հնարավոր էր պետական դռների հետ կապված խնդիրներ կար, դուք այդ պետական դռների խնդիրներից նույնպես հաղթանակով դուրս եք գալիս։ Էլա, 21 տարեկան անձնական։ Էլա, 21 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլայի համար։ Էլա, 21 տարեկան անձնական։ Սիրելի Էլա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս երջանկություն, ինչի մասին որ մտածում եք, ինչ որ ցանկանում եք կատարվի, դրանք կատարվելու են։ Երջանկություն է ցույց տալիս, Աստծո աջը ձեր վրա է, ձեր բոլոր երազանքները, նպատակները կատարվելու են։ Գոհար, 32 տարեկան անձնական։ Գոհար, 32 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Սիրելի Գոհար, ձեր վրա կա տոհմական անեծք, փակում է ձեր անձնականը, փակում է ձեր գործնականը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս անեծքի տակից, դուք դեռ երիտասարդ եք, այն ինչ որ աստվածային ուժերը ձեզ տվել են, դրանք սկսվեն կատարվել։ Իսկ եթե չմաքրվեք, այս նեգատիվը ամեն ինչ փակում է, ամեն ինչ քանդում է։ Եթե դուք ուշադրություն դարձրած լինեք, ձեր հայրական ազգի մեջ կան խնդիրներ, ամուսնանալու հետ կապված, երեխաներ ունենալու հետ կապված, կա վաղաժամ մահեր։ Սիրելիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրվեք այդ նեգատիվից, դուրս եկեք և ձեր կյանքի մեջ կլինի երջանկություն։ Թերմինե, 34 տարեկան, անձնական, Թերմինե, 34 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերմինեի համար։ Սիրելի Թերմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է, կա նաև առողջական խնդիրներ, ձեր և հենաշարժողական համակարգի հետ կապված և ձեր հորմոնալ ֆոնի հետ կապված այս նեգատիվը բերում է նման խնդիրների առաջ է կանգնեցնում, սիրելի Թերմինե։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Թերմինե, և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն, և դուք կկարողանաք նման այս բարդ իրավիճակներից, այս առողջական խնդիրներից նույնպես պաշտպանված լինեք, սիրելի Թերմինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Խանա, 26 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Խանայի համար։ Խանա, 26 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Խանա։ Սիրելի Խանա, խնդիրներ կան, բայց մի վախեցեք, և ձեր գործնական ոլորտում, և ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ որ նեղված եք մասնագիտական, ֆինանսական ոլորտի հետ կապված, բայց մի վախեցեք, որոշակի ժամանակ հետո և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Ռուդիկ, 24 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուդիկի համար։ Ռուդիկ, 24 տարեկան։ Սիրելի Ռուդիկ, կա նեգատիվ, կա նեգատիվ, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, կա նեգատիվ, որը ամեն ինչ փակում է, սիրելի Ռուդիկ, ձեր մոտ վախեր կան, ձեր մոտ հիասթափություններ կան, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, իրոք ինչին ձեռ եք տալիս, քանդվում է, դեպի լավը չեք գնում, ընդհակառակը լույսը թողած, սիրելի Ռուդիկ, գնում եք դեպի խավարը, չեք կարողանում ճիշտ օգտագործել ձեր պոտենցիալը, ձեր էներգետիկան։ Սիրելի Ռուդիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս տոմական անեծքը ձեր վրայից մաքրեք և դուք դրանից հետո կկարողանաք ավելի հաստատուն կանգնել ձեր ոտքերի վրա։ Գայանե, 24 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 24 տարեկան։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչի մասին որ մտածում եք, ինչի մասին որ երազում եք, սիրելի Գայանե, հենց նստած դուք դրա մասին մտածում եք, դա կատարվելու է, դուք լինելու եք երջանիկ, սիրելի Գայանե, դուք լինելու եք երջանիկ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների ու նվերների համար։ Անի, 30 տարեկան, անձնական։ Անի, 30 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անի, բայց խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն եւ շատ մեծ անակնկալ հաջողություն է լինելու, չսպասված հաջողություն է լինելու։ Խնդիրները կա, պրոբլեմները կա, սիրելի Անի, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Վլադիմիր, 34 տարեկան, աշխատանք։ Վլադիմիր, 34 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վլադիմիրի համար։ Կա խնդիրներ, սիրելի Վլադիմիր։ Սիրելի Վլադիմիր, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր ոչ միայն ֆինանսականն է փակված, ձեր բոլոր ճանապարհներն են փակված, հաջողությունը անձնական ոլորտում, հաջողությունը գործնական ոլորտում, եւ նույնիսկ իրոք ճանապարհները երկրից երկիր տեղափոխվելու հետ կապված ամբողջովին փակված են։ Սիրելի Վլադիմիր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք եւ ձեր դեմ կբացվի ճանապարհներ, ձեր դեմ կբացվի հորիզոններ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, սիրելիներս։ Անուշ, 36 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Անուշ, 36 տարեկան։ Սիրելի Անուշ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում, եւ իրավական ոլորտում։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Սիրելի Անուշ, լավ լուր եք իմանալու, լավ լուր եք իմանալու, հատկապես ձեր անձնական ոլորտի հետ կապված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարգար, 27 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարի համար։ Սիրելի Մարգար, ցույց է տալիս, որ ինչ որ վախեր կա, վախեր կա եւ աշխատանքի ոլորտի հետ կապված, եւ անձնական ոլորտի հետ կապված։ Գիտեք ինչ, մի վախեցեք, սիրելի Մարգար, առաջ գնացեք եւ ցույց է տալիս, որ հաջողություններ կլինի։ Առաջ գնացեք, մի վախեցեք, մի հետ գնացեք։ Ձեր վախերը հաղթահարեք, առաջ գնացեք, դուք եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում ունենալու եք հաջողություններ, ունենալու եք հաղթանակներ։ Գյուլզար, ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գյուլզարի համար։ Գյուլզար, Գյուլզար, 26 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Գյուլզար։ Սիրելի Գյուլզար, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր եւ հայրական անձն է փակված, եւ մայրական անձն է փակված, ձեր ազգի վրա կա անեծք, սիրելի Գյուլզար, որը փակում է քո առաջ խաղացումը, դուք վախենում եք, վախենում եք անձնական ոլորտից, վախենում եք գործնական ոլորտից, սիրելի Գյուլզար, դուք ոնց որ ձեզ կորցրած լինեք, որովհետև այս նեգատիվը ձեզանից խմում է ձեր սեփական էներգետիկան, դուք չեք կարողանում ճիշտ որոշում կայացնել։ Սիրելի Գյուլզար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս տոհմական անեծքից եւ վախերն էլ կանցնեն, հոգեբանական խնդիրներն էլ կանցնեն։ Սիրելի Գյուլզար, մաքրվեք, մաքրվեք, որովհետև այս նեգատիվը ավելի մեծ բարդություններ է առաջացնելու։ Սիրելի Գյուլզար, ձեր ազգի մեջ կան նաև մարդիկ, ովքեր որ հոգեբանական խնդիրներ ունեն, այդ հոգեբանական խնդիրները նույնպես կապված են այս նեգատիվից։ Արմինե, 42 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 42 տարեկան։ սիրելի Արմինե, կա խնդիրներ, կա դժվարություններ, կա բարդություններ, բայց այդ խնդիրները, դժվարությունները, բարդությունները ժամանակավոր են։ Դուք արդեն մեծ խնդիրն ու բարդությունը անցել եք և ձեր դեմ սկսվում է հաջողության ժամանակահատվածը։ Խնդիրները թողնում եք անցյալում, ինչ երազանք, նպատակներ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար, սիրելիներս։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելիներս։ Կարեն 20 տարեկան գործնական։ Կարեն 20 տարեկան գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարենի համար։ Սիրելի Կարեն, ձեր վրա կա կախարդանք, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Ուր գնում եք, չի ստացվում։ Ոնց որ դուք էլ եք լավ հասկանում, որ ոնց որ կախարդանք կա, գիրք կա արած։ Սիրելի Կարեն, կապ է դրած ձեր հաջողությանը, նաև սա ազդելու է ձեր անձնականին։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի և գործնական հաջողություն, որպեսզի լինի նաև անձնական հաջողություն։ Ձեր ամեն ինչը փակված է, սիրելի Կարեն, ամեն ինչը փակված է։ Հասմիկ, 32 տարեկան, հղիություն կլինի, թե ոչ։ Հասմիկ, 32 տարեկան, հղիություն կլինի, թե ոչ։ Կա որոշակի բարդություններ, սիրելի Հասմիկ, կա բարդություններ, բայց հղիություն կլինի, հղիություն կլինի, երեխայի ծնունդ կլինի, ճիշտ է, բժիշկների օգնությամբ ցույց է տալիս, ձեզանից աչքաբացանք եմ սպասում, սիրելի Հասմիկ, այո, հղիություն կլինի, բժիշկների ցուցումով, բժիշկների օգնությամբ, բայց հղիություն կլինի, երեխայի ծնունդ էլ կլինի։ Ձեզանից էլ աչքաբացանք եմ սպասում։ Աստղիկ։ 26 տարեկան, անձնական, ֆինանսական։ Աստղիկ, 26 տարեկան, անձնական, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Աստղիկ։ Եւ ֆինանսական, եւ անձնական ոլորտում, ոնց որ անձնականդ քնած լինի, ֆինանսականդ ձեզանից փախչում է, բայց մի վախեցեք։ Ընդհանրապես ցույց է տալիս, ճիշտ է, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, ոնց որ ընկած եղնեք ինչ-որ նեգատիվ ուղու վրա, սիրելի Աստղիկ, բայց ցույց է տալիս, որ հնարավորություն կա եւ ձեր անձնական ոլորտում, եւ ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Խնդիրներից էլ դուք կարողանալու եք հաղթանակով դուրս գալ։ Քրիստինե, 51 տարեկան, անձնական, ֆինանսական։ Քրիստինե, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված, ոնց որ քաոսի մեջ եք, դատարկ նստած եք, ոչ մի բանի վրա չկա, որ հիմնվեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի երջանկություն, եւ կլինի հաջողություն։ Սա ամեն ինչ փակում է, ամեն ինչ քանդում է։ Հենց հիմիկվա դրությամբ ձեր կյանքի մեջ այնպիսի ցունամի է, ոնց որ ավերակների վրա նստած լինենք։ Կա նաև առողջական խնդիրներ։ Ղևոնդ 34 տարեկան, ֆինանսական, անձնական։ Ղևոնդ 34 տարեկան, ֆինանսական, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ղևոնդի համար։ Սիրելի Ղևոնդ, ձեր եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում, եւ իրավական ոլորտում, պետական դռների հետ կապված լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Այո, սիրելիներս, ես նույնպես կարող եմ մաքրման գործողություն կատարել, դուք կարող եք նաև ինձ դիմել։ Դա ձեր կամքով, ինչպես ձեզ հարմար է։ Մասիս 20 տարեկան, անձնական, ֆինանսական։ Մասիս 20 տարեկան, անձնական, ֆինանսական։ Սիրելի Մասիս, վախեր կա։ Եւ անձնականի հետ կապված, եւ գործնականի հետ կապված։ Ձեր վախերը, գիտեք ինչ, սիրելի Մասիս, ձեր վախերը անտեղի չեն։ Ձեր տան վրա, ձեր ազգի վրա կա նեգատիվ, որը փակում է եւ ձեր անձնականը, փակում է եւ ձեր գործնականը, տագնապ կա, դեպրեսիա կա, կախվածություններ կա, վախեր կա։ Այս նեգատիվը ամեն ինչ քանդում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, անտեղի աննպատակ ժամանակ մի կորցրեք, որովհետև ձեր մոտ այնպիսի իրավիճակ է, որ դուք այնպիսի փակուղու մեջ եք, որ չեք կարողանալու այդ փակուղին հաղթահարել եւ դուրս գալ, եւ անձնական ոլորտի հետ կապված, եւ ֆինանսական ոլորտի հետ կապված։ Սիրելի Մասիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Գրիգոր, 44 տարեկան, անձնական, ֆինանսական։ Գրիգոր, 44 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Գրիգոր, ձեր եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Դուք բոլոր խնդիրներից, պրոբլեմներից, սիրելի Գրիգոր, դուրս եք գալիս հաղթանակով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լայքերի, նվերների համար։ Աննա, 27 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Աննա, 27 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Այո, սիրելի Աննա, հղիություն կլինի, երեխայի ծնունդ կլինի, ձեզանից էլ աշկա լուսանք եմ սպասում։ Այո, կլինի հղիություն։ Մարգար, 27 տարեկան, ֆինանսական։ Մարգար, 27 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մարգար, կա խնդիրներ, կա բարդություններ, բայց մի վախեցեք, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, սիրելի Մարգար, բայց նաև կա ելք։ Դուք հնարավորություն եք ունենալու այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հնարավորություն եք ունենալու հաղթանակով դուրս գալ։ Հաջողություն կա նաև ձեր անձնական ոլորտում, սիրելի Մարգար։ Ձեր ֆինանսական ոլորտը նաև ձեր անձնականի վրա է ազդում։ Դուք այդ ֆինանսական ոլորտի հաղթանակներից հետո հաղթանակ եք ունենալու նաև ձեր անձնական ոլորտում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների ու նվերների համար։ Աննա, 48 տարեկան, անձնական, ֆինանսական։ Աննա, 48 տարեկան, անձնական, ֆինանսական։ սիրելի Աննա, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, լավ լուր եք իմանալու և անձնական ոլորտի հետ կապված, և գործնական ոլորտի հետ կապված։ Սիրելիներս, իմ տվյալները իմ բոլոր ալիքների վրա կա, տիկտոկյան ալիքների վրա նույնպես կա։ Եթե չեք կարողանում գտնել, ինձ նամակ գրեք, ես նամակով ձեզ կպատասխանեմ, կտամ ձեզ իմ տվյալները։ Սյուզաննա, 45 տարեկան, անձնական։ Սյուզաննա, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզաննայի համար։ Սիրելի Սյուզաննա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Սյուզաննա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ինչի մասին որ երազում եք, սիրելի Սյուզաննա, դա կատարվելու է։ Լիաննա, 21 տարեկան, անձնական։ Լիաննա, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիաննայի համար։ Սիրելի Լիաննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Որպեսզի լինի անձնական, որպեսզի նման դատարկ կոտրված տաշտակի վրա չնստեք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Հասմիկ, 20 տարեկան, անձնական։ Հասմիկ, 20 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Հասմիկ, ձեր տան վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է։ Ձեր ինտուիցիան ձեզ ասում է, որ կա խնդիր, կա պրոբլեմ։ Ձեր ներքին ձայնը հուշում է, որ ինչ-որ բան փակված է։ Ոչ թե ինչ-որ բան, սիրելի Հասմիկ, սա ամեն ինչ փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և երջանկություն կլինի անձնական և ֆինանսական հաջողություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հովհաննես, 28 տարեկան, գործնական։ Հովհաննես, 28 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովհաննեսի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հովհաննես, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք շատ հնարավորություններ կունենաք ձեր այդ գործնական, ֆինանսական խնդիրներից դուրս գալ։ Նաև հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Խնդիրներ կան, բայց կան նաև լուծումներ, դուք կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Լիանա, 41 տարեկան, անձնական։ Լիանա, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Սիրելի Լիանա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դուք ոչ թե առաջ չեք գնում, սիրելի Լիանա, ձեր կյանքի մեջ սկսվել է շատ արագ հետընթացի ժամանակ։ դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի կարողանաք ռեալ ճիշտ որոշումներ կայացնել, որովհետև այս նեգատիվը ոնց որ ձեզանից խլում է ձեր սթափությունը, դուք չեք կարողանում այս իրավիճակը հաղթանակած դուրս գաք։ Գիտեք ինչ, սիրելի Լիանա, սա բերում է նաև կախվածություններ, բերում է վախեր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների համար։ Այդ որ մի հատ գրում եք ճիշտ եք, դա ինձ համար շատ մեծ շնորհակալություն է։ Շնորհակալ եմ, Ռաֆո, 28 տարեկան, անձնական։ Ռաֆո, 28 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռաֆոյի համար։ Սիրելի Ռաֆո, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ կան, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, որոնք որոշակի ձևով ձեր մեջ վախեր են մտցրել, մի վախեցեք, այդ խնդիրները ճիշտ իրական խնդիրներ չեն, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Հաջողություններ է ցույց տալիս, սիրելի Ռաֆո, խնդիրներից էլ հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տիկո, 22 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում Տիգրանի համար։ Տիգրան, 22 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, կա որոշակի բարդություններ, բայց մի վախեցեք, սիրելի Տիգրան, ճիշտ է, խնդիրներ կա, դժվարություններ կա, բայց դուք Աստծո կամքով այդ խնդիրներից, դժվարություններից դուրս եք գալիս, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Մարիամ, 29 տարեկան, միավորում կլինի, թե ոչ։ Մարիամ, 29 տարեկան, միավորում կլինի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Ընդհանրապես, սիրելի Մարիամ, այդ հեռավորությունը տեսնենք։ Այո, սիրելի Մարիամ, միավորում կլինի։ Միավորում կլինի, մի վախեցեք, մի հիասթափվեք, Աստծո կամքով միություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ընդհանրապես բաժանություն ցույց տվեց, հեռավորություն ցույց տվեց, բայց նաև միություն և միավորում ցույց տվեց։ Կլինի։ Միլենա, 38 տարեկան, անձնական, Մելինա, Մելինա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինայի համար։ Սիրելի Մելինա, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Սկզբից գործնական, անձնական ոլորտում, հետագայում նաև, սկզբից գործնական ոլորտում, հետագայում նաև անձնական ոլորտում։ Երջանկություն է ցույց տալիս, սիրելի Մելինա, երջանկություն, հաջողություն։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք Աստծո կամքով այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս և ֆինանսական հաջողություն է լինելու և անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Վաղո, 35 տարեկան, անձնական։ Վաղո, 35 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Վաղո, 35 տարեկան, անձնական, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վաղոյի համար։ Կա խնդիրներ, սիրելի Վաղո։ Սիրելի Վաղո, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը փակում է և ձեր անձնական երջանկության ճանապարհը, փակում է և գործնական հաջողության ճանապարհը։ Դուք ոնց որ տեղում դոփում եք, բայց այժմ նույնիսկ այնպիսի իրավիճակ է, սիրելի Վաղո, ոչ թե տեղում եք դոփում, այլ արդեն հետընթաց է, ֆինանսական կորուստներ, անձնական խնդիրներ և պրոբլեմներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լևոն, 36 տարեկան, անձնական։ Լևոն, 36 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լևոնի համար։ Լևոն, Լևոն։ Սիրելի Լևոն, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, մեծ հաջողություն, ոչ թե փոքր հաջողություն, այլ մեծ հաջողություն։ Այնպիսի անակնկալ ֆինանսական հաջողություն է մտնելու, այնպիսի անակնկալ անձնական երջանկություն է մտնելու, որ դուք ինքներդ զարմանալու եք։ Հնարավոր է տեղափոխություն, այլ երկիր, այլ տարածք, և հնարավոր է, որ երջանկություն ու ֆինանսական հաջողություն լինի այլ երկրի, այլ տարածքում ապրող մարդու հետ հարաբերությունները հաստատելով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարինե, 29 տարեկան, ֆինանսական։ Նարինե, 29 տարեկան, ֆինանսական։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Նարինե, 29 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Նարինե, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք Աստծո կամքով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից կարողանալու եք հաղթանակով դուրս գալ, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, Արման, 28 տարեկան, ֆինանսական։ Արման, 28 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի համար։ Արման, 28 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Արման, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Սեփական աշխատանք, սեփական աշխատանքի հնարավորություն, հնարավոր է պարտքեր կա, վարկեր կա, դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, սիրելի Արման, հաղթանակով դուրս գալ և ինքնըստինքյան անձնական ոլորտում էլ է լինելու հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Սարգիս, 25 տարեկան, անձնական, ֆինանսական։ Սարգիս, 25 տարեկան, անձնական, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սիրելի Սարգիս, սիրելի Սարգիս, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր և անձնականը, փակում է և ձեր ֆինանսականը։ Ձեր անձնականը քնած է։ Դուք ում մոտենում եք, միայն ժխտում եք լսում, միայն ոչ եք լսում։ Սիրելի Սարգիս, և անձնականդ է փակված, և գործնականդ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ադելինա, 34 տարեկան, անձնական։ Ադելինա, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ադելինայի համար։ Ադելինա, 34 տարեկան, անձնական։ Սիրելի Ադելինա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, անձնական չկա, անձնականը փակված է, գործնականներ, գործնականի նման չէ, ձերը ձերին չեք հասցնում, ձեր մոտ ոչ անձնականն է բանի նման, ոչ էլ գործնականը, մեկը երկուս չի դառնում, սիրելի Ադելինա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Անի, 32 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ, Անի, 32 տարեկան, անձնական։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Անի, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր հայրական ազգի հետ է կապված այդ խնդիրները, եթե դուք ուշադրություն դարձնեք, ձեր հայրական ազգի մեջ կա օտարություն, մեկը մեկին չեն հասկանում, մեկը մեկին չեն ճանաչում։ Սիրելիս, այս նեգատիվը փակում է ձեր անձնականը, այս նեգատիվը փակում է ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվից մաքրվեք, դուրս եկեք, որպեսզի հասկանաք ինչ է երջանկությունը, ինչ է հաջողությունը։ Այս նեգատիվը քեզանից խլում է ձեր հաջողությունը, ձեր կենսական էներգետիկան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Հրանտ, 35 տարեկան, ֆինանսական։ Հրանտ, 35 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հրանտի համար։ Սիրելի Հրանտ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Հրանտ, դուք հաղթանակով այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս, ձեր դեմ այնպիսի հնարավորություններ է բացվում, որ դուք էլ եք զարմանալու։ Հնարավոր է այնտեղից, այն տարածքում, որտեղ որ ապրում եք, այդ տարածքից, այդ երկրից դուրս գաք, որտեղ էլ այդ ֆինանսական հաջողություններն ու հնարավորությունները լինելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ Մարգարիտա, 57 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարիտայի համար։ Մարգարիտա, 57 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Մարգարիտա, հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Ճիշտ է, խնդիրներ կան, բայց նաև կա հնարավորություն այդ խնդիրներից դուրս գալ։ Դուք այդ խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ և հորիզոններ։ Հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում, սիրելի Մարգարիտա։ Ինչ երազանք որ ունեք ձեր անձնականի հետ կապված, ձեր այդ երազանքն ու սպասումները կատարվելու են։ Սոֆիա, 69 տարեկան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Գայանե, 19 տարեկան, անձնական։ Գայանե, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի։ Արթուր, 33 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի հետ կապված։ Արթուր, 33 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր, ձեր անձնական ոլորտի հետ կապված, բայց մի վախեցեք, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, երջանկություն, և գործնական ոլորտում է լինելու հաջողություն, երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր մայրական ազգը անեծքի տակ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա, 46 տարեկան, անձնական։ Աննա, 46 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Սիրելի Աննա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, չկա անձնական, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կա նաև առողջական խնդիր, ձեր հնարավոր է զարկերակային ճնշման հետ կապված խնդիրներ, սիրտանոթային ոլորտի հետ կապված խնդիրներ, որը նույնպես այս նեգատիվի պատճառով է։ Սիրելի Աննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն, և կլինի առողջություն։ Կարինե, 60 տարեկան, ժառանգության հետ կապված հարցը ինչպիսի լուծում կունենա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կարինե, 60 տարեկան, ժառանգության հետ կապված ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, բայց մի վախեցեք, ճիշտ է, բարդություններ կա, խնդիրներ կա, բայց այդ ժառանգության հետ կապված հարցում դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեզանից էլ, սիրելի Կարինե, աշկալուսանք եմ սպասում։ Դուք այդ իրավական ժառանգության հետ կապված իրավական խնդիրներից հաղթանակով եք դուրս գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարիեթա, 18 տարեկան, ընդունվելու եք ձեր ցանկացած համալսարանը, թե ոչ։ Մարիեթա։ Սիրելի Մարիետա, կա խնդիրներ, չեմ տեսնում, որ դուք կկարողանաք ձեր ցանկացած համալսարանը ընդունվել։ Դիմեք էքստրասենսի, սիրելի Մարիետա, որովհետև ցույց է տալիս, որ ձեր տան վրա, ձեր ազգի վրա կա նեգատիվ, որը չի թողնում, որ մարդը անի այն, ինչ որ իրան վերևից տրված է։ Սիրելի Մարիետա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, ձեր տոմի վրայից մաքրեք, նոր դրանից հետո հնարավորություն կունենաք ձեր ցանկացած համալսարաններ ընդունվել և ավելի լավ համալսարաններ ընդունվել։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, սիրելի Մարիետա։ Դա փակում է, դա փակում է հաջողության, երջանկության ճանապարհը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիրելի Հերմինե, ձեզ ինչ խորհուրդ, դուք մաքրման գործողություն կատարեք, որպեսզի հաջողություն ունենաք, որպեսզի երջանկություն ունենաք։ Դուք 22 տարեկան եք, բայց այնպիսի փակուղու մեջ եք կանգնած, որ այդ փակուղին չի էլ անցնում, թռիչ բարձրությունով էլ չեք կարողանում դուք արգելափակոցների վրայով անցնեք։ Ամենաառաջի խորհուրդը, սիրելի Հեղինե, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի դուրս գաք այդ իրավիճակից, որպեսզի լինի երջանկություն։ Շնորհակալ եմ, Սևադա, 46 տարեկան, ինչ է սպասվում։ Սևադա, 46 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սևադայի համար։ Սիրելի Սևադա, ձեր վրա կա շատ մեծ մագիա, որը ամեն ինչ փակում է։ Եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված։ Այս մագիան հնարավոր է խնդիրներ բերի նաեւ պետական, իրավական դռների, պետական բժշկական դռների հետ։ Սիրելի Սևադա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարինե, 52 տարեկան, առողջական։ Մարինե, 52 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, կա խնդիրներ։ Սիրելի Մարինե, ձեր առողջական խնդիրը դա սովորական առողջական խնդիր չէ։ Ձեր առողջական խնդիրը ձեր վրա կատարված թուղթուգրի պատճառով է, ձեր վրա կատարված մագիայի կախարդանքի պատճառով է։ Ոչ միայն բժիշկների ցուցումները պետք է կատարեք, նաև դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի ապաքինում, սիրելիս։ Ձեր առողջական խնդիրը ձեր վրա կատարված նեգատիվի արդյունքն է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Նվեր 26 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նվերի համար։ Նվեր 26 տարեկան անձնական։ Սիրելի Նվեր, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականի վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, անտեղի ապարդյուն ժամանակ մի կորցրեք, ձեր երիտասարդությունը անտեղի մի կորցրեք, մաքրվեք եւ կլինի անձնական եւ կլինի երջանկություն։ Եթե չմաքրվեք, սա ամբողջովին քանդելու է ձեր եւ աղվական, եւ անձնականը, եւ գործնականը։ Սա ամեն ինչ քանդելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր վրա մայրական ազգից գալիս է տոհմական անեծք, որը փակում է ձեր եւ անձնականը, փակում է ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Անահիտ, որպեսզի լինի անձնական։ Չկա անձնական, չկա, ամեն ինչ կիսատ է, ամեն ինչ թերի է, տարօրինակ իրավիճակ է, որին դուք էլ չեք հասկանում, չեք կարողանում ճիշտ պատասխան տալ։ Մաքրվեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վարդան 30 տարեկան անձնական։ Վարդան 30 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարդանի համար։ Վարդան 30 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Վարդան, կա վախեր։ Բայց մի վախեցեք, սիրելի Վարդան, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Սկզբից հաջողություն լինելու է Վարդանի ֆինանսական աշխատանքային ոլորտում, հետագայում էլ նաև անձնական ոլորտում է լինելու հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելիներս։ Արթուր, 20 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 20 տարեկան։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա տոհմական անեծք։ Եթե ուշադրություն դարձնեք, և հայրական ազգն է խնդիրների մեջ, և մայրական ազգն է խնդիրների մեջ, վաղաժամ մահեր կա, անձնական խնդիրներ կա, երեխա ունենալու հետ կապված խնդիրներ կա, վաղաժամ մահեր կա։ Սիրելի Արթուր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի այս քաոսը չմտնի ձեր կյանքի մեջ։ Դուք, Աստված ձեզ համար ստեղծել է լավ կյանք, ստեղծել է երջանկություն, սիրելի Արթուր։ Այս նեգատիվը մաքրեք, այս նեգատիվը մաքրեք և դուք այդ երջանկությանը, այդ հաջողությանը արժանի կլինեք։ Անտեղի, աննպատակ ժամանակ մի կկորցրեք, սիրելի Արթուր։ Վարշամ, 62 տարեկան, առողջական։ Վարշամ, 62 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարշամի համար։ Սիրելի Վարշամ, ձեր առողջական խնդիրը դա սովորական չի, դա թուղթ ու գիրը անեծքն է բերել, նման առողջական խնդրի առաջ կանգնեցրել։ Բժիշկների ցուցումը չի օգնի, եթե դուք ձեր բիոէներգետիկ դաշտը չմաքրեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Վարշամ, այս նեգատիվը մաքրեք և նոր դրանից հետո բժիշկները կկարողանան ձեզ օգնել։ Քանի կա այս նեգատիվը, բժիշկը չի օգնի։ Ընդհակառակը, քանի գնա, ավելի կբարդացնի, ավելի կվատացնի։ Սիրելի Վարշամ, դուք մաքրվեք, նոր կլինի լավացում, նոր կլինի առողջացում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Գայանե Գրիգոր, միասին կլինեք, թե ոչ։ Գայանե Գրիգոր, միասին կլինեք, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե, ոչ, սիրելի Գայանե, սիրելի Գրիգոր, դուք միասին չեք լինի, որովհետև և Գայանեի վրա, և Գրիգորի վրա, և ձեր կապի վրա կա նեգատիվ, որը ամեն ինչ քանդելու է, որպեսզի լինի միություն, որպեսզի ձեր հարաբերությունները չվերջանա, չավարտվի, չմահանա, սիրելի Գայանե, սիրելի Գրիգոր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրվեք, նոր դրանից հետո հնարավոր է, որ լինի միություն։ Իսկ եթե չմաքրվեք, չի լինի միություն։ Բացի դրանից էլ ձեր անձնական հարաբերությունները նույնիսկ ուրիշ մարդկանց հետ էլ չի լինի։ Այս նեգատիվը ամեն ինչ քանդում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անուշավան, 30 տարեկան, ֆինանսական։ Անուշավան, 30 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշավանի համար։ Կա խնդիրներ, սիրելի Անուշավան, բայց մի վախեցեք, ձեր ֆինանսական ոլորտում էլ է լինելու հաջողություն, դուք այդ խնդիրներից, այդ բարդություններից, այդ դժվարություններից հաղթանակով դուրս եք գալիս, սիրելի Անուշավան, եւ ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն եւ հաղթանակ, նաեւ ձեր անձնական ոլորտում է լինելու հաջողություն եւ հաղթանակ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների։ Շատ, շատ շնորհակալ եմ, Սյուզաննա, 39 տարեկան, անձնական, Սյուզաննա, 33 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզաննայի համար։ Սիրելի Սյուզաննա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում է լինելու է հաջողություն։ Եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ, որ ունեք, սիրելի Սյուզաննա, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Արթուր, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի անձնական։ Փակված է ձեր անձնականը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սուրիկ, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուրիկին։ Սուրիկ, 37 տարեկան։ Սիրելի Սուրիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա։ Եւ անձնական է փակված, եւ գործնականն է փակված։ Կա խնդիրներ պետական իրավական դռների հետ, սիրելի Սուրիկ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սուրիկ, եւ այդ իրավական դռների խնդիրը կանցնի եւ ձեր անձնական գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Գեղամ, 30 տարեկան, ֆինանսական։ Գեղամ, 30 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղամի համար։ Սիրելի Գեղամ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ճիշտ է, խնդիրներ կան, պրոբլեմներ կան, բայց նաև կա լուծում, նաև կա հաղթանակներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Դուք ֆինանսական ոլորտում ունենալու եք հաղթանակներ, սիրելի Գեղամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, Սվետլանա, 52 տարեկան, ֆինանսական։ Սվետլանա, 52 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետլանայի համար։ Սվետլանա, 52 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Սվետլանա, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն և շատ մեծ հաջողություն է լինելու, անսպասելի մեծ հաջողություն է լինելու։ Այդ ֆինանսական խնդիրներից դուք այնպես եք ձերբազատվելու, որ դուք նույնիսկ չեք հավատալու։ Մեծ ֆինանսական հաջողություն է լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Ադրիանա Գարիկ, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ադրիանայի և Գարիկի համար։ Կա դժվարություններ, սիրելի Ադրիանա, սիրելի Ադրիանա, սիրելի Գարիկ, ձեր վրա կա նեգատիվ, որը բերում է անձնական խնդիրներ, անձնական դժվարություններ, որը բերում է ֆինանսական ու անձնական բարդություններ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որովհետև ամեն ինչ քանդվում է, ամեն ինչ փլուզվում է։ Ձեր մոտ հենց հիմա այդ փլուզված իրավիճակն է։ Մաքրվեք, մաքրվեք, որպեսզի լինի անձնական, սիրելի Ադրիանա, սիրելի Գարիկ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, գեղեցիկ 36 տարեկան անձնական, գեղեցիկ 36 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի գեղեցիկի համար։ Սիրելի գեղեցիկ, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի գեղեցիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Սիրելի Գայանե, սիրելի Պողոս, գրեք ձեր տարիքները, որպեսզի ձեր հարցին պատասխանեմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հովիկ, 27 տարեկան, անձնական։ Հովիկ, 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հովիկ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, հետագայում էլ հաջողություն կլինի նաև ձեր անձնական ոլորտում։ Խաչատուր, 43 տարեկան, անձնական։ Խաչատուր, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Խաչատուրի համար։ Սիրելի Խաչատուր, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Խաչատուր, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Խաչատուր, ձեր անձնական ոլորտի հետ կապված ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Երջանկություն է ցույց տալիս, սիրելի Խաչատուր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Քրիստինա, 35 տարեկան, անձնական։ Քրիստինա, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինայի համար։ Սիրելի Քրիստինա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը փակված է, չկա անձնական, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Քրիստինա, որպեսզի լինի անձնական։ Հենց հիմա դուք այնպիսի փակուղու առաջ եք կանգնած, որ այնպիսի անհասկանալի, անլուծելի իրավիճակի առաջ եք կանգնած, որ դուք էլ չեք հասկանում ինչն է պատճառը։ Սիրելի Քրիստինա, այս թուղթուգիրը ձեզ կանգնեցրել է նման անձնական բարդությունների առաջ։ Մաքրվեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն, սիրելի Քրիստինա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Նանա, 28 տարեկան, անձնական։ Նանա, 28 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նանայի համար։ Սիրելի Նանա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, ձեր անձնական չկա, սիրելի Նանա։ 100%-անոց ձեր անձնականը փակված է, բացակայում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Նանա, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ, շատ շնորհակալ եմ։ Աշխեն, 38 տարեկան, անձնական։ Աշխեն, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Աշխեն, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Աշխեն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Էդվարդ, 38 տարեկան, ֆինանսական, անձնական։ Էդվարդ, 38 տարեկան, ֆինանսական, անձնական։ Սիրելի Էդվարդ, և ֆինանսական, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Էդվարդ, ձեր երազանքը, նպատակը կատարվելու է։ Սեյրան, 25 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեյրանի համար։ Սեյրան, 25 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեյրանի համար։ Սեյրան, 25 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Սիրելի Սեյրան, այո, ձեր ներքին ձայնը, ձեր ինտուիցիան ձեզ ճիշտ է ցույց է տվել, որ այո, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա սիրային մագիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սեյրան, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լայքերի, սրտիկների, նվերների համար շատ-շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում եւ ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Յուրի 55 տարեկան անձնական։ Յուրի 55 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Յուրիի համար։ Սիրելի Յուրի, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա սիրային մագիա, որի պատճառով անձնական չկա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Արծրուն 19 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արծրունի համար։ Արծրուն 19 տարեկան անձնական։ Սիրելի Արծրուն, ձեր մայրական ազգը անեծքի տակ է։ Եթե դուք ուշադրություն դարձրած լինեք մորեղբայրների, ձեր մորաքուրների կյանքի մեջ կա անձնական խնդիրներ, կա երեխա ունենալու հետ կապված խնդիրներ, հնարավոր է երեխաները ունենան առողջական խնդիրներ, նույնը նաև ձեզ է վերաբերվում, դուք էլ ունեք առողջական խնդիր, վախեր ու պրոբլեմներ։ Սիրելի Արծրուն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, դուք դեռ երիտասարդ եք, եւ այս վախերը կհաղթահարեք, եւ այս կախվածությունները կհաղթահարեք, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մանվել 40 տարեկան անձնական գործնական։ Մանվել 40 տարեկան անձնական գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանվելի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մանվել, եւ անձնական, եւ գործնական բոլոր։ Սիրելի Մանվել, ձեր անձնականի վրա թուղթուգիր կատարված, որը եւ ձեր անձնականն է փակում, եւ ձեր գործնականն է փակում։ Վազում եք, գնում եք, գնում եք, ոչ թե առաջ, այլ հետընթաց։ Սիրելի Մանվել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի գործնական։ Սիրելի Մանվել, կա ձեր մոտ նաև առողջական խնդիրներ, միզասեռական ուղու հետ կապված, դա նույնպես այս նեգատիվի հետ է կապված։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Անժելա, 22 տարեկան, գործնական, ֆինանսական։ Անժելա, 22 տարեկան, գործնական, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Անժելա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների։ Հրիփսիմե, 37 տարեկան, անձնական, գործնական։ Հրիփսիմե, 37 տարեկան, անձնական, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հրիփսիմեի համար։ Սիրելի Հրիփսիմե, եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են, սիրելի Հռիփսիմե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ նվերների ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Արփինե, 36 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Արփինե, 36 տարեկան, անձնական, գործնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Արփինե։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ձեզ դարձրել է, գիտեք ինչ, որը փակում է ձեր հաջողության, ձեր երջանկության ճանապարհը։ Սիրելի Արփինե, դուք ոնց որ բարձրունքից ընկած անձնավորություն լինեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական երջանկություն կլինի, և ֆինանսական հաջողություն։ Դուք ոնց որ ձեր տեղը կորցրած լինեք, սիրելի Արփինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աստղիկ, 29 տարեկան, անձնական։ Աստղիկ, 29 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Աստղիկ, ձեր անձնականի վրա թուղթ ու գիր կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, որպեսզի մաքրման գործողություն կատարեք, որպեսզի ձեր անձնականը նորից կարողանա փայլատակել։ Ձեր ցերեկը տարած է գիշեր։ Լաց, արցունք, հոգեբանական խնդիրներ, դեպրեսիա, սիրելի Աստղիկ, անքնություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը մաքրեք և ձեր կյանքի անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Պավլիկ, 52 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Պավլիկի համար։ Սիրելի Պավլիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Սիրելիներս, ես այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը, երկուժամյա ուղիղ եթեր։ Շատ շնորհակալ եմ, որ միացաք իմ ուղիղ եթերներին։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր։ Եթե դուք ունեք բարեկամներ, հարազատներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պայծառատեսի օգնությունը, իրեն նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի տիկտոկյան ալիքներով մտնում եմ ուղիղ եթեր, թող իրենք էլ միանան, իրենք էլ տան իրենց հարցերը, իրենք էլ իմ օգնությունը զգան, իմ հարցերը, իմ օգնությունը իրենց վրա էլ զգան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ում որ չկարողացա պատասխանել, ներող եղեք, հաջորդ շաբաթ կիրակի նորից մտնում եմ երկուժամյա ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանելու եմ ձեր հարցերին։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։ Հաջողություն, ցտեսություն, սիրելիներս։